Մենք կուսակցությունների դաշինքը բաղկացած է երկու կուսակցությունից, ահա, Ազատ դեմոկրատներ եւ հանրապետություն կուսակցությունների միջև կազմված դաշինք է։ Իհարկե մեր դաշինքում կան նաեւ հասարակական սեկտորի ներկայացուցիչներ, Հայաստանի հանրապետության տարբեր ոլորտներում իրենց պրոֆեսիոնալիզմով առանձնացնող անձինք, ինչպես նաեւ մեր հետ է հայոց հայրենիք կուսակցությունը, իրենք եւս մեզ աջակցելու վերաբերյալ հայտարարություն են արել։ Իրենց կուսակցության նախագահ Անահիտ Եղոյանը մեր մոտ ռեյտինգային թեկնածու է, եւ կուսակցության դաշինքի ցուցակը բաղկացած է 144 հոգուց։ Առաջի տասնյակը թերևս ձեզ հետաքրքրում է, հա, ընթերցեմ առաջին տասնյակը. Սարգսյան Արամ, Կոկոբելյան Խաչատուր, Խաչատրյան Անժելա, Զեյնալյան Արտակ, Նազարյան Բորիս, Այվազյան Մասիս, Ադամյան Անահիտ, Մինասյան Սոնա, Կետիկյան Արա, Առաքելյան Արմեն, Ղազարյան Մանվել, արդեն ես հասա 11-ին։ Ինչպես կբնթագրեք ձեր ցուցակը եւ ինչ ակնկալիքներ ունեք, հաշվի առնելով, որ նախորդ ընտրություններում օրինակ Ազատ դեմոկրատների ուսուցիչը չկարողացավ հաղթահարել Անցողիկ Շեմը։ Տեսեք, սկսեմ վերջից։ Նախորդ ընտրությունները հայտնի են բոլորին, թե ինչ տեսակի նախորդ ընտրությունները ակնհայտ է բոլորի համար, թե այստեղ հավաքված լրագրողների, թե այսօր այստեղ մասնակցության հայտ ներկայացրած կուսակցությունների համար, որ անցել են տոտալ կեղծիկներով, դրանք չեն եղել ընտրություններ, եւ դրա ապացույցն է նաեւ այն, որ ապրիլին սկսվեցին Հայաստանում փոփոխությունները, եւ դրա ապացույցն է նաեւ այն, որ այսօր մենք ունենք արդեն իսկ օրենքի ուժով լուծարված ազգային ժողով եւ անցկացում են արտահերթ ընտրություններ։ Այնպես որ նախորդ ընտրություններում արձանագրված քվեները կարող եմ ասել, որ որևէ մեկի համար վավեր չեն եւ վավեր չեն նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, եւ քաղաքացին այդ քվեները չի ընդունել, եւ ազգային ժողով, որը ձեւավորվել է 2017 թվականին, դա այն ազգային ժողովը չէ, որը արտացոլում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մոտեցումները։ Ինչ վերաբերում է մեր ցուցակի հնարավորություններին, բնականաբար մենք դաշինքը ներառական ցուցակ է ներկայացրել, ներկայացրել է շատ ուժեղ ցուցակ, ինչպես նշեցի, բացի կուսակցականներից, երկու կուսակցության ներկայացուցիչներից, մեր մոտ ներառված են նաև անձինք, ովքեր իրենց ոլորտի պրոֆեսիոնալներն են, ովքեր Հայաստանի Հանրապետության նորանկախ պատմության ընթացքում իրենց ներդրումն են ունեցել, եւ մենք դաշինքը շատ մրցունակ ցուցակ է ներկայացրել, առաջիկայում էլ դրանում կհամոզվենք։ Մենք դաշինքը որտեղի համար է պայքարում, այ որոշ կուսակցություններ արդեն հայտարարել են, որ օրինակ ընդդիմադիր դառնալու համար են պայքարում, ընդդիմակ ընդդիմության տեղը զբաղեցնելու համար։ Լուսավոր Հայաստանն է ասել, որ այժմ երկրորդ ուժի ուժ դառնալուն է ձգտում հավաքտում։ Դուք որտեղ ուղում եք ձեզ պատկերացնում եւ ընդդիմություն եք լինելու։ Եթե չես լինում ընդդիմություն, եթե չես լինում իշխանություն, բնականաբար լինելու ես ընդդիմություն, դա քաղաքագիտական աքսիոմ է։ Ինչ վերաբերում է, թե մենք դաշինքը ինչի համար է պայքարում, որտեղի համար է պայքարում, ապա ես նշեմ, որ մենք դաշինքը պայքարում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների քվեի համար, եւ յուրաքանչյուր քվեի համար մենք ներկայացնելու ենք իրատեսական ծրագրեր, ներկայացնելու ենք մեր սկզբունքները, գաղափարական մոտեցումները, եւ կարծում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացին իրավամբ ունենա ընտրության հնարավորություն եւ մեր ծրագրերը նաեւ գնահատելու հնարավորություն։ Ինչ վերաբերում է երկրորդ, երրորդ, չորրորդ տեղերի հետ կապված, ես չեմ ուզում նշել, թե մենք որտեղի համար ենք պայքարում։ Մենք նշել ենք ու նորից եմ ուզում նշել, որ մենք պայքարում ենք, որպեսզի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում լինի հստակ եւ գաղափարական ընդդիմախոս իշխանություններին, եւ այդ ընդդիմախոսը ոչ միայն հակառակվի միայն իշխանություններին, այլ նաեւ օգնի իշխանություններին իրենց հանձնառությունները, որոնք եղել են ապրիլից, հեղափոխության սկզբից սկսած, այդ հանձնառությունները հասնեն իրենց վերջնական հանգրվանին։